Երևանի մասին երգել են, ապրել քաղաքով, սիրել ու սիրվել։ Առանց երբեմնի վարդագույն քաղաքի ապրելը բազում հայերի համար անկարելի է։ Նրանց շարքին է դասվում նաև երգիչ Արթուր Իսպիրյանը։ Այստեղ է ծնվել, մեծացել։ Այստեղ են նրա հիշողություններն ու ընկերները։ Մեզ հետ զրույցի ընթացքում անկեղծացավ, որ ունի նախընտրելի վայրեր, որտեղ էլ որ հաճախ կարելի է նրան տեսնել. Կասկադ, Մոնումենտ, Անգլիական այգի, Սիրահարների այգի և բոլոր այն վայրերը, որտեղ կարելի է թեկուզ մեկ վայրկյանով տեղափոխվել հին Երևան, և իր երգերում էլ հենց այդ Երևանն է գովերգում։ Երևանի մասին ունեմ հատուկ ձայնասկավառակ, որտեղ բացարձակ միայն երևանյան երգերն են, սկսած 37 թվականից մինչև 50-ական, 60-ական թվականները երևանյան երգերի, որը կոչվում է Ռադիո Երևան։ Դա նվիրված է համ Երևանին, համ նվիրված է ռադիոյի 85-ամյակին և հեռուստատեսության 55-ամյակին։ Ունեմ մի քանի սկավառակներ, որտեղ շատ-շատ երևանյան երգեր կան և նույնիսկ կան երգեր, որոնք շատ քիչ էր լսված 50-ական թվականներին, այսինքն հեռարձակվել էր մի քանի անգամ։ Այս հարցում նրան օգնել է Երևանի մեծ գիտակ, ժողովրդական արտիստ Մարտին Վարդազարյանը։ Արթուր Իսպիրյանը հիշողության էջերը թերթելով պատմում է, թե ինչպես են գիշերային ժամերին ձայնագրություններ կատարել, երգերի հեղինակային իրավունքի առաջացած խնդիրները լուծել ու մեծ դժվարությամբ ձայնասկավառակը թողարկել։ Պատմում է, որ ամենի հետ մեկտեղ հաճելի գործընթաց էր, քանի որ գովերգում էին Երևանը, հայի բնորանը։ Անկեղծացավ նաև, որ Երևանի մասին նոր երգեր չի սիրում ու երբևէ չի կատարի, քանի որ այնտեղ նոր քաղաքն է, իսկ ինքը սիրում է հինը։ Ռուբեն Հախվեդյանը ինձ առաջարկեց նոր գործիքավորմամբ այդ երգը Երևանի գիշերներում, ես մեծ հաճույքով համաձայնվեցի, հիմա աշխատում եմ դրա վրա, ամեն անգամ ձայնագրում եմ, ամեն անգամ ասում եմ ավելի լավ կարող եմ, ավելի լավ կարող եմ, և աշխատում եմ հիմա դրա վրա։ Երբ որ միջոցառում է լինում, երբ որ ես ուզում եմ երգեմ Երևանում ինչ-որ երգ, ես շատ եմ սիրում Ժակ Դուվալյանի ռեպերտուարը։ Հանդիպել Արթուր Իսպիրյանի հետ, զրուցել Երևանի մասին ու չխնդրել, որ երգի, մեզ համար անկարելի կլիներ։ Իմ չքնաղ վարդագույն ուրախ քաղաքից։ Սա այս երգը 50-ական թվականների երգ է, Ժակ Դուվալյանն է գրել։ Երբ երկար ժամանակ հեռու եմ լինում, երբ կարոտն է այրում իմ հոգու խորքից, միացնում եմ ռադիոն ու հանկարծ լսում, խոսում է Երևանը։ Կարճ մի դիմացի հատվածը երգեցի, բայց այնքան հետաքրքիր է իր բառերը, և կուզենայի նաև նշել մի երգ, որը իմ ամենասիրած երգերից է, երևանյան, դա Կոնստանտին Օրբելյանն է գրել, կոչվում է 4 եղանակ։ Նա մի մտահոգություն ունի, որ չմոռացվեն տարիներ առաջ եղած Երևանն ու նրան ձոնված երգերը, քանզի կարծում է, որ մեր երիտասարդները քաղաքին նվիրված երգերից մի քանիսին են ծանոթ, իսկ թե նրանք այդ երգերից որն են հիշում, սիրում ու երգում, պարզելենք մեր քաղաքում փոքրիկ շրջայից կատարելով։ Երևանի մասին ամենահայտնի երգերից կարող եմ նշել Էրեբունի Երևան երգը, որը խորհրդանշում է մեր մայրաքաղաքի նախկին անունը և հնությունը։ Չեմ կարա երգեմ, բայց օրինակ Արամ Խաչատրյանի «Գարուն Երևանը»։ Երևան դարձած իմ Էրեբունի, այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել։ «Գարուն Երևան», «Հեյջան Երևան»։ Երևան, Երևան, իմ միակ օթևան, նարարե, արորեա, դու ապրիր հավիտյան։ Երևան դարձած իմ Էրեբունի, Երևան դարձած իմ Էրեբունի, դու մեր նոր դվին, մեր նոր անի։ Այսպիսին է մեր քաղաքը, այստեղ միշտ երգում են, ժպտում անծանոթին ու օգնում կարիքավորներին։ Այստեղ արվեստագետները մշտապես ստեղծագործելու, նորը արարելու ցանկությամբ են լցված։ Այդ պատճառով էլ թեկուզ մեկ անգամ այցելած օտարերկրացին հեռանում են նորից գալու ակնկալիքով, իսկ տեղացին պահում ու պահպանում է քաղաքի ամեն քարն ու շենքը, հստակ գիտակցելով նրա անգնահատելի լինելու հանգամանքը։ Լուսինե Ավակյան, Կարեն Բաղդասարյան, Բարև Երկիր։